մինչ է կատարում ձեր կարծիքով և ինչ հետևանքների կարող է հանգեցնել։ Ինչ ասեմ, եթե չխորանանք թվաբանության մեջ, չխորանանք ցավալի իրողությունների մեջ, անհատական ողբերգությունների մակարդակով, որովհետև այդտեղ քանակի մասին խոսելը անիմաստ է, իսկ մեկ ողբերգությունը դա անընդունելի է, ապա ես կարամ ասեմ, որ սրանից ավելի սարսափելի բան մեկ էլ քաղաքացիական պատերազմն է ցանկացած երկրում, որ ինչու, որովհետև Ուկրաինական ժողովուրդը և ռուս ժողովուրդը կարծիքով երևի թե աշխարհում ընդհանրապես ամենահարազատ երկու ժողովուրդներից մեկն են իրենց և պատմությամբ, և մենթալիտետով, և մշակույթով, և կրոնական խնդիրների հետ կապված մոտեցումներով, նաև լեզվական շատ ընդհանրություններ ունեն, և հետևաբար սա շատ սարսափելի իրողություն է։ Հիմա թե ինչ զարգացում է կունենան, դա է դժվար է ասել, բայց որ լավ կլիներ, որ մեկ ժամ շուտ դադարեր այդ ամեն ինչը, դա ես կարծում եմ, որ լավ կլիներ բոլորի համար։ Ինչ ձեր կարծիքով Հայաստանի ինչպիսի քաղաքականություն պետք է որդեգրի այս իրավիճակում և արդյոք դեղանությունները այդ հրահանգների այսպես կուսված տեսությունը կան մոտեցումը մեր մոտ այդքան ընդհանրաց գործընթաց չի, մենք կարող պատահախմակությունով քննարկենք, այս կամանի հարցի հետ կապված դիրքորոշում ունենանք, որ պետք է այսպիսի դիրքորոշում ունենալ կամ այսպիսի դիրքորոշում ունենալ, տվյալ հարցի հետ կապված որևէ բան չի եղել, բայց բնականաբար պետք չի, որ ամեն ինչը ասվի, մենք ինքներս ենք շատ լավ պատկերացնում, թե նմանատիպ դեպքերում մեկ ինչ կսված պետք ընդունենք, ինչ հրետորաբարություն պիտի ունենանք, ինչ խոսքեր պետք է ասենք։ Սա ցավալի իրողություն է, նորից եմ ասում, երկու եղբայրական ժողովրդերի մեջ, հետևաբար մի օր շուտ դադարելը դա օգտակար է բոլորի համար։ Ընդհանուր քննարկում եղել իշխանական ուժի, ինչ պետք է Հայաստանը ինչպես պետք է պահի այս քաղաքական զարգացումը։ 4 օր է, չէ՞, կարծեմ, ես չեմ սխալվում, 4 օր է, որ այդ սարսափելի իրողությունները գոյություն ունեն, և մենք մեզ պահել ենք, և պատգամավորները և կառավարությունը պահել են այնպես, ինչպես ես կոնկրետ գտնում եմ, որ ճիշտ է։ Ինչ է կարծում, Արևմուտքը այս իրավիճակում չի օգտվում, ասենք, հնարավորություններից, սանկցիաներ է գիրառում, որպեսզի Ռուսաստանը նյութտեսապես թույլատրի։ Այստեղ մի քիչ մի փոքր այո, ես ինձ թույլ կտամ կասկածել Արևմուտքի անկեղծության վրա, որովհետև ռուսական կողմի դիրքորոշումը այսպես թե այնպես իմ համար հասկանալի է, որովհետև ինքը մտահոգություն ունի, որ ՆԱՏՕ-ն անընդհատ գալիս է դեպի Արևելք, և այդ մտահոգությունը իր երկրի իրենց երկրի պաշտպանության իմաստով խնդիրներ առաջացնող իրողություններ են։ Եվ հետևաբար այս հենքի վրա ես ամեն ինչը ծառացել, և երբ որ Ռուսաստանը ճանաչեց Դոնեցկի և Լուգանսկի ժողովրդական հանրապետությունների ինքնահռչակ ժողովրդական հանրապետությունների անկախությունը ճանաչեց, ապա տրամաբանական կլինի, որ Արևմուտքը որոշ երկրներ համենայն դեպս ռազմաքաղաքական դաշին կնքեին Ուկրաինայի հետ, որը կարող էր ինչ-որ իմաստով ստիպել կողմերին նստել բանակցությունների սեղանի շուրջ առանց ռազմական գործողությունների։ Իրանք դա չարեցին, և սա լուրջ բտորումների տեղիք է տալիս։ Այս իրավիճակը Ուկրաինայում ձեր կարծիքով ինչի կհանգեցնի, այդ երկիրը ինչի կվերածվի, ինչ կդառնա այդ երկրի հետ, այսպես ասենք։ Ես կարծում եմ, որ հիմա բանակցությունները այս պահին կարծես բանակցությունները գնում են, և եթե երկու կողմերը ցուցաբերեն
հանդուրժողականությունը միմյանց նկատմամբ եւ նայն հարցի խորքը եւ դատարանեն ռազմական գործողությունը ինչ հարցեր պայմանավորվելով, ապա չեմ կարծում որ շատ սարսափելի բաների կհանգեցնի, ասենք Ուկրաինայի համար։ Այնտեղ շատ լուծումներ կա, Ուկրաինայի հետ կապված եւ այդ շատ լուծումներից հաստատ կարելի է գտնել մեկը, որը ընդունելի լինի երկու կողմերի համար, նաեւ միջազգային համայնության համար էլ մինուս։